համեցեք։ Նորակալություն, պարոն Խաչատրյան, իրապես շատ կարևոր կոնվենցիա են քննարկում։ Ես միանում եմ իմ գործընկերների հնչեցրած հարցադրումներին, դեղերի բիզնեսը, հատկապես կեղծ դեղերի եւ այն դեղերի, որտեղ ազդող կոմպոնենտը շատ ցածր է, եւ մենք գիտենք, որ խոշորագույն դեղագործական կամպանիաներում դեղային մաֆիոզները, իսկ մենք բոլորս գիտենք անուն առանուն Հայաստանի բոլոր դեղ ներկրող մաֆիոզներին, պոտեկրիմին բոլոր հանցագործներին, որոնք վաղուց պետք է նստած լինեին, որտեղ նրանք մանկական սնունդ են կեղծում, նրանք մանկական դեղ են կեղծում, նրանք ներկրում են կեղծ դեղեր, որտեղ ազդող կոմպոնենտը, ինչի մասին խոսեցին գործընկերը, կամ ընդհանրապես չկա, կամ հակառակ ազդեցությունն է ունենում։ Հիմա հարցս հետևյալն է. Մենք ինչ երաշխիքներ ունենք, որ վավերացնելով այս կոնվենցիան, որը մենք անպայմանորեն կվավերացնենք, մենք կկարողանանք քրեական պատասխանատվության ենթարկել բոլոր այն հայկական դեղային մաֆիոզներին, որոնց անուն առանուն բոլորս էլ գիտենք եւ հրաշալի գիտենք, թե ինչ ճանապարհով են, խոսքը միայն գրանցված եւ չգրանցված դեղերի մասին չէ, խոսքը այն երևույթի մասին է, որ խոշոր դեղագործական կամպանիաներում արտադրվում են երրորդ կարգի երկրների համար դեղեր, շատ ավելի էժան, նույնանուն դեղեր, որտեղ ազդող կոմպոնենտը գրեթե զերոյական է այս երևույթի դեմ, ինչպես ենք պայքարելու եւ ով է բռնելու մանկական սնունդ կեղծող հանցագործ դեղ ներկրող հայ մաֆիոզների ձեռքը։ Շնորհակալություն հարցի համար։ Ավելի շատ իհարկե իրավապահ մարմիններին եմ ես իմ պատկերացվով վերաբերում ձեր մեծ մասը հարցադրման։ Առողջապահության նախարարության տեսակետը հետևյալն է, որ իսկապես չարիք է կեղծ դեղը, կեղծ սարքավորները, պարագաները, դրա բոլոր բաղկավիչները։ Այո, ես կարող եմ ասել, որ նույնիսկ իդեալական փաթեթավորված, իդեալական նմանակված դեղի բաղադրության մեջ կարող են կեղծ դեղերի արտադրության ժամանակ կարող են օգտագործվել նույնիսկ թունավոր նյութեր, եւ դրա օրինակները բազմաթիվ երկրներում բազմաթիվ են, եւ նաեւ կարծում եմ, որ մեր մոտ էլ կան, չնայած որ առ այսօր մենք նման դեպք դեղի բաղադրության թունավոր լինելու հետ կապված չեն գրանցել։ Ես ուզում եմ ասել, որ ինքը բարդ խնդիր է, եւ միայն առողջապահության ոլորտի դաշտում չի, ինքը նաեւ սահմանային վերահսկողության խնդիրներին է վերաբերվում, ինքը վերաբերվում է նաեւ ուրեմն հարկային դաշտին, գների կարգավորման դաշտին, բազմաթիվ խնդիրներ կան, որոնց միայն կոմպլեքս լուծման միասին լուծման պարագայում մենք կարող ենք երաշխիքներ ունենալ, որ այս հարցը այլևս չի բարձրանալու։ Մեր կողմից ես ուղղակի ուզում ասել, որ իրականում ամենօրվա աշխատանք է արվում նման դեղերի, կեղծ դեղերի հայտնաբերման, դրանց շրջանառությունից դուրս բերման եւ հիվանդների եւ բնակչությանը վնաս չպատճառելու գործընթացում։ Արձագանքի համար Նաիրա Զորավյան։ Կարծում եմ, նորություն ասած չեմ լինի, որ երեք խոշոր կրիմինալ, ուրեմն ցանցերից, զենքի եւ թմրա բիզնեսից հետո դիկերս դեղերի բիզնեսը աշխարում երրորդն է։ Ես կարծում եմ, որ մենք ազգային ծրագիր պիտի ունենանք, ազգային ծրագիր պիտի մշակենք, որտեղ այս սա այլևս դառնում է համազգային իրապես լրջագույն խնդիր եւ լրջագույն աղետ։ Այո, մենք բոլորս ցանկացած առաջին հնարավորության դեպքում ամենա պրիմիտիվ դեղը փորձում ենք գնել եվրոպական եվրոպայից, որովհետև բացարձակ վստահություն չկա որևէ դեղորայքի հանդեպ։ Եվ էլի եմ ուզում հարցս կրկնել, որն է երաշխիքը, որ այո, միանշանակ պիտի քրեականացնել, այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, բայց մենք ունենք երաշխիք, ախր բոլորս էլ գիտենք, հիմա չթվարկեմ, չնշեմ այդ անձանց անունները, ովքեր զբաղվում են այդ բիզնեսով եւ ովքեր հայաստանյան դեղատները ողողել են դեղերով, որոնք նույնական, նույն անունն են կրում, բայց ազդող կոմպոնենտը ուղղակի գոյություն չունի։ Մենք կարողանանք իսկապես ազգային ծրագիր մշակել այս ավելի դեպ պայքարելու համար։ Շնորհակալություն, ես համաձայն եմ, որ ազգային ծրագիր պետք է մշակել, ուղղակի ուզում եմ ասել, որ մի քիչ հավասարության նշան դնել դեղերի բիզնես զբաղվող կազմակերպությունների եւ կեղծ դեղերի ներկրման մեջ այդքան էլ երևի հարմար չի, որովհետև մենք չունենք այդ տվյալները, թե որ կազմակերպություն, եթե մենք ունենայինք, անպայման կդիմեինք համապատասխան մարմիններին, մանավանդ որ սա նաև ազգային անվտանգության խնդիր է,
եւ մենք շատ մեծ համագործակցություն ունենք նաեւ այս մարմինների հետ։ Մեր ամենաառաջին իսկ կասկածանքի կամ ունեցած տեղեկատվության պայմաններում իրականացվում են մեծածավալ գործողություններ, այդ դեղորայքը դեղը շրջանառությունից դուրս բերելու, վնասազերծելու եւ մարդկանց չհասցնելու ուղղությամբ։ Երաշխիքը նորից եմ ուզում ասել, որ կախված է իհարկե օրենսդրական դաշտի կանոնակարգման խստացման հետ։ Դերերի կարգավորման ոլորտը ամբողջ աշխարհում ամենակարգավորվող, ամենախստագույն կարգավորվող ոլորտներից մեկն է։ Ինքը քրեականացման պարագայում նույնիսկ արտադրության, առաքման, բաշխման, սպառման հստակ պատշաճ կանոնակարգեր գոյություն են, որ առ այսօր մենք չունենք դեռ հաստատված, դա նույնպես մեր նոր դերերի մասին նոր օրենքի մեջ է, եւ այս բոլորը ընդունելուց եւ օրենքը ընդունելուց հետո առնվազն մի քանի տասնյակ կարգավորող փաստաթղթերի ընդունման պայմաններում նոր միայն հնարավոր կլինի ասել, որ այս ամբողջը ծառայելու եւ տարեց տարի կարողանալու ենք ավելի մեծ պայքար մղել իսկապես չարիքի դեմ։